Եւ այն ժամանակ Հայաստանը միացել է այդ ոչ ֆորմալ կոալիցիայի ձևավորմանը։ Միացել է այդ խոսույթին։ Ես 10 տարի նախագահության ժամանակ երբեք հակաթուրքական հայտարարություն չեմ արել։ Հարևան երկիրն է։ Դուք պատկերացրեք, ես սկսեի խոսալ Քուրդիստանի ստեղծման մասին։ Սա հիմարություն կլիներ, որովհետեւ հարվածի տակ կդնեի Հայաստանի Հանրապետություն։ Եւ ոչ մի նախագահ այդպիսի բան չի արել։ Ինքը մտավ այդ պատմության մեջ։ Մակրոնը երևի խրախուսեց, Մակրոնն էլ շաբաթը երկու անգամ կարծիք է փոխում։ Այս մեկն էլ նրա խելքին ընկավ, մտավ այդ պատմության մեջ եւ այնպես արեց, որ նաեւ սա էր պատճառներից մեկը, որ Ադրբեջանը բայրակտարներ ստացավ եւ 20 թվականի պատերազմում Թուրքիան բացահայտ, անթաքույց կանգնեց Ադրբեջանի կողքին։ Պատճառներից մեկն է։ Ասի այդ քյուրփա հալոտ ինչ ես մտնում այդ հարաբերությունների արանք էլի։ Թե Մակրոնը ինչ որ դուր գա, որ Մակրոնը համբուրի, սենց ուսին սենց խփի, հասկանում եք, չի կարելի։ Հետևանքները սա են։